ՊԲ զորամասերից մեկի գումարտակի հրամանատարը կալանավորվել է մարտադաշտն ինքնակամ լքելու եւ հրամանը չկատարելու մեղադրանքով։ Հրամանատարի կողմից մարտադաշտն ինքնակամ լքելու եւ հրամանը չկատարելու դեպքի արդիվ քննվող քրեական գործով պարզվել են քննության համար էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, մասնավորապես տվյալներ են ձեռք բերվել առայն, որ Ի. Վահանյանը, զբաղեցնելով ԱՀ պաշտպանության բանակի զորամասերից մեկի ուսումնական գումարտակի հրամանատարի պաշտոնը, հանդիսանալով իր ենթակա անձնակազմի պետը, մարտական գործողությունների ընթացքում չի կատարել իր անմիջական պետի հրամանը, ինչպես նաև ինքնակամ լքել է մարտադաշտը։ Այս մասին հայտնում են ՀՀ քնչական կոմիտեից, նշելով, որ հրամանատարի գործողությունների հետևանքով զորամասի ուսումնական գումարտակի անձնակազմից զոհվել, տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել եւ գերեվարվել պարտադիր ժամկետային զինծառայողներ, այդ կերպ առաջացնելով ծանր հետևանքներ։ Ձերբերված բավարար ապացույցների համակցությամբ հրամանատար Ի. Վահանյանին մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 356-րդ հոդվացի հրամանը չկատարելը 3-րդ մասով եւ 380-րդ հոդվացի մարտադաշտ ինքնակամ լքելը կամ զենքով գործելուց հրաժարվելը 1-ին մասով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանավորումը եւ վերջինս տեղափոխվել է ՀՀ ԱՆ համապատասխան քրեակատարողական հիմնարկ։ Նախաքննությունը շարունակվում է։ Սյոպա Սաֆարյանը իր Facebook-յան էջում գրառում է. Հերթական հակասահմանադրական ակտը Ունիկ Գասպարյանի կատարմամբ ու դատավորի ձեռամբ քիչ է ասել, որ երկրի դատական իշխանությունը ուղղակի դեմարշ է կատարում սահմանադրության դեմ ու արդարության քողի տակ բացահայտ ռևանշիստական ծրագրեր է սպասարկում։ Պարզվում է, Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի դատավոր Մհեր Պետրոսյանը շատ հետաքրքիր ու ուշագրավ աշխատանքային կրթական կենսագրությամբ Ունիկ Գասպարյանի վարչական դատարան ներկայացրած հայցի գործով մինչև գործ նստեության լուծող վերջնական դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելը առաջարկել է ձեռնարկել հայցի ապահովման միջոց, այն է ճանաչել ԶՈՒ գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի պաշտոնից ազատելու վերաբերյալ վարչապետի հանրապետության նախագահին արված առաջարկության հիման վրա հանրապետության նախագահի կողմից վարչական ակտ ընդունված չլինելու պայմաններում իրավունքի ուժով ԶՈՒ գլխավոր շտաբի պետին պաշտոնից ազատելու իրավա հարաբերության բացակայությունը։ Տեղ հասանք, մի բան էլ առավել, ռեկորդ է, իսկ հիմա ավելի ուշադիր։ Մի փոքր ժողովրդական լեզվով բացատրեք դատավոր Պետրոսյանի արածն ու ասածը. Քանի դեռ ես Օնիկ Գասպարյանի հայցը չեմ քննել ու դատական ակտ չեմ կայացրել, ու անկախ նրանից ինչ դատական ակտ կկայացնեմ, նրա ազատումն ու նոր գլխավոր շտաբի պետի նշանակումը կճանաչեմ իրավաչափ թե ոչ իրավաչափ, այդքան ժամկետով շաբաթներ, ամիսներ, տարիներ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ Գենշտաբի պետ ազատել նշանակելու հետ կապված Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետության նախագահ սահմանադրական իրավահարաբերությունները ավելի ստույգ, դրա արդյունքում իրավունքի ուժով գլխավոր շտաբի պետ ազատել կամ նշանակելու սահմանադրական դրույթը չի գործում։ Վարչական դատարանի դատավորը որոշել է, որ իր տիեզերական որոշմամբ սահմանադրության հոդվածներ չեն գործում, բայց ասացեք, խնդրեմ, որ դատավորն իրավունք ունի ընտրել հայցի այնպիսի ապահովման միջոց, որով սահմանադրության դրույթներ ու սահմանադրական թեկուզ և ոչ լավագույն ու օրինակելի իրավահարաբերություններ չգործեն, ինչ եթե դատավորը չգիտի, թե ինչ դատական ակտ է կայացնելու, իսկ միգուցե դատավոր Պետրոսյանն արդեն գիտի, ուղղակի մենք չգիտենք։ Ով է տեսել, որ վարչական կամ որևէ այլ դատարանի դատավոր կասեցնեն սահմանադրության դրույթների ուղիղ ազդեցությունը, ինչ եթե դատավորը գործ է քննում։ Եթե վարչական դատարանի դատավորը տեղյակ չէ, ապա իրեն արժե տեղեկացնել, որ սահմանադրության կամ որևէ օրենքի դրույթների գործողությունը չի կարող դադարեցվել։ Առավել ևս, սահմանադրության դրույթները գործում են ուղղակիորեն, քանի դեռ հակասահմանադրական չեն ճանաչվել օրենքի այս կամ այն դրույթը, կամ սահմանադրությամբ նախատեսված տվյալ իրավահարաբերությունը փոփոխված կամ կասեցված չէ սահմանադրության փոփոխությամբ։ Իսկ այ ինքը դա անելու տիեզերական իրավունք ու իրավասություն չունի, բայց դատավորը համարել է, որ ունի։ Ինքը սահմանադրություն կասեցնող է, կամ միգուցե տվել է նրան այդ տիեզերական իրավունքը։ Ուստի պետք է հասկանալ, թե ով։ Այսինքն ստացվում է, որ ամեն պաշտոնից ազատվող պաշտոնյա կարող է վարչական դատարան դիմել ու պահանջել, որ մինչև իր գործ նստեության լուծելն ու վերջնական դատական ակտ ընդունելը իր փոխարեն նոր պաշտոնյա չնշանակվի ու սահմանադրական մարմինները
մնան անղեկավար, ու սա այսպես զավեշտալի չէր լինի, եթե դատավոր Պետրոսյանը չկասեցներ նախագահի ու վարչապետի սահմանադրական իրավահարաբերությունները, ու ավելի մեծ ապացույց պետք չէ, որ պարզ լինի, որ Հայաստանի Հանրապետության դատական իշխանությունները ակնհայտորեն այլ բան են իրականացնում, քան արդարադատությունը։ Իսկ Օնիկ Գասպարյանը, ցավոք, որպես որոշ շրջանակներում հարգված զինվորական, շարունակում են նպաստելու սպասարկել պետության պարալիզացման հայտնի ծրագրին, չթողնել, որ Հայաստանի Հանրապետության նոր գլխավոր շտաբի պետ ունենա, ինչ է թե դա ինքը չէ։ Հետաքրքիր կլիներ, եթե Օնիկ Գասպարյանի նախորդը նույն կերպ պարալիզացներ նրա նշանակումը դիմելով վարչական դատարան ու կասեցնելով իրեն նշանակելու վարչապետի հրամանագիրը, որքան էլ սահմանադրության դեմ ուղղված ու սահմանադրությունը ակնհայտ խախտող նրա հայտարարությունից հետո իշխանությունը մեծահոգի գտնվեց, քրեա իրավական գնահատական չտալով նրա գործողություններին, պարզվում է, դա իշխանության թուլություն ընդունվեց, իսկ իշխանությունը ևս մեկ անգամ թող մտածի վեթինգի մասին։ Ի վերջո, դատավորներ են նշանակվել կասկածելի մասնագիտական որակներով, կասկածելի կապերով մարդիկ, ու մենք ամեն օր վայելելու ենք դրա պատուգները։ Վերջապես, կառավարության իրավաբանները թող որոշեն, թե ինչպես են վերացնում դատավորի այս մի հակասահմանադրական ակտը։ Ի վերջո, երբ է իշխանությունը պատրաստում արտահերթ ընտրությունների գնալ։ Իշխանությունը առաջիկայում պատրաստում է գնալ արտահերթ ընտրությունները, այդ մասին մեկ անգամ չէ, որ ասել ենք, և այսօր վաղ արդեն կարծում եմ որոշում կհրապարակվի։ Օրվա հետ կապված։ Այո։ Այսինքն կապված Ծառուկյան Փաշինյան հանդիպումից։ Չեմ կարող մեկնաբանել, բայց 1-2 օր ամիս կունենա։ Որ ժամանակ անց այդ միտքը նորից փոքի էր դրվել, ինչը ստիպեց նորից։ Ստիպեցան, որ այսպես թե այնպես, չնայած խորհրդարանական և արտախորհրդարանական ընդդիմության կողմից հնչեցված մերժումներին, արտահերթ ընտրություններով հանգուցալուծելու քաղաքական ճգնաժամը մեր երկրում, ինքը ճգնաժամը չէր հանգուցալուծում մեր գնահատականով, և նաև պետք է արձանագրենք, որ ընդդիմության փողոցային պայքարն էլ որևէ էական նշանակություն չունեցավ, ներողություն, և նաև մեր հանրության կողմից չողջունվեց։ Դա մեկնաբանում ենք նաև սակավաթիվ այն քաղաքականությանները, որոնք իրականացվում են։ Այնուամենայնիվ, մենք բաց ենք մեր հասարակության ժողովրդի հետ, և մեր որոշումը մնում է ուժի մեջ արտահերթ ընտրություններով գնալու սահմանադրական ճանապարհով։ Ինչի հանրային պահանջ։ Հանրային պահանջը հանրությունը անդիմության մանդատով և բերանով չհնչեցրեց, բայց մենք քաղաքական պրոցեսները բացառապես սահմանադրական ճանապարհով հանգուցալուծումը տեսնում ենք միայն ընտրական ճանապարհով, արտահերթ ընտրությունների միջոցով։ Մենք այդ ընտրություններին պատրաստ ենք պատերազմից հետո հանրությունը ընդհանրապես պատրաստ է այդ ընտրություններին։ Ձեր հարցը շատ բազմաշերտ և խորքային հարց է, մեկ նախատեսությամբ հնարավոր չէ պատասխանել, բայց ասեմ, որ երկրում ծառացած քաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը մենք տեսնում ենք բացառապես արտահերթ ընտրություններով, կարող լինի մոտապագայում, կարող լինի միջնաժամկետ կտրվածքով, այս պահին այդ կոնսուլտացիաներն են, որ ընթանում են, բայց մենք հակված ենք, ինչպես եւ հայտարարել ենք մինչ այս, առաջնահերթ գնալու արտահերթ ընտրություններով։